Իմ գրառումներից մեկում նշել եմ, ոչ մի կորուստ, ոչ մի նահանջ դերպարտություն չէ։ Կարող եք մանրամասնել, որ հատվածներում ինչ կորուստների կամ նահանջների մասին է խոսքը։ Հարգելիներս, ես հենց դրա մասին եմ խոսում, որ պետք չի մանրամասնեմ, թե որտեղ ինչ կորուստ ու ինչ նահանջ է։ Հավատացեք, եթե կոնկրետ ինչ որ նշանակալի նահանջ ու բնակավայր են կորստում, ապա դրա մասին հայտնում ենք։ Բայց եթե դուք դրա մասին իմացել եք ինձնից շուտ, որովհետև ինչ որ մեկը դրա մասին ասել է ու փախել է այդ տեղամասից կամ իր բարեկամն է այդպիսի մի բան փոխանցել իրեն, քան դեռ վերջի զինվորը այդ տեղամասում կռիվ է տալիս, ես չեմ կարող ասել, որ դա նահանջ է եղել կամ կորուստ։ Իսկ զինվորը կռիվ է տալիս այդտեղ։ Ձեզանից շատերը պնդում էին օրեր շարունակ, որ մենք կորցրել ենք այս տարածքը, այն տարածքը, չգիտեմ, խոսում ենք Հադրութի մասին, մյուս գյուղերի մասին։ Իսկ ես ասում եմ, որ Հադրութի մերձակայքում կռիվ է տալիս ստորաբաժանումները հայկական։ Ես չեմ կարող ասել, որ կորցրել ենք սա կամ նա, քանի դեռ այնտեղ մարդիկ մեր վստահությունն են ուզում, որպեսզի շարունակեն պայքարը։